պատրաստեն իրենց մարտական խնդիրը հաջողությամբ կատարելու, եթե հակառակորդը փորձի ոտնձգություն կատարել, նրանք ասացնել, այնուհետև պատերազմը շարունակել իրենց տարածքում, իրենց զբաղեցրած տարածքում, որովհետև մեր դիմաց ոչ թե հակառակորդի տարածքներն են, այլ պատմական Շամյանի Գյուլիստանի ուղ մեր դիմաց 2 կիլոմետր հեռու դեպի հյուսիսարևմուտք Գյուլիստան գյուղի բնակավայրի փլատակներն են, անտառի եզրից մի քիչ ներքևում, մյուս դիրքից լավ դիտարկում է և... Այսինքն որ հնարավորություն ունենանք հետ կվերցնենք մի օր։ Հնարավորությունը, եթե հակառակորդը մեկ անգամ էլ փորձի, ինչպես ապրիլյան գործողությունների ժամանակ փորձեց և արդեն ինքը պիտի փորձանքի ենթարկվեր, մեր զորքերը պատրաստ էին ապրիլյան գործողություններից հետո մարտը շարունակել հակառակորդի տարածքում և հակառակորդը հերթական անգամ Մաղվեսի դիվանագիտությամբ պատերազմը կանգնեցրեց, ճողովրեց, մեծ պետությունների օժանդակությամբ, արդեն զգալով մոտալուտ վտանգը, թե ինչպես մեր բանակի կամավորական, մեր կանոնավոր բանակի կողքին հաշարժ ժամերի ընթացքում եկան, կանգնեցին մյուս ազատամարտի կամավորականները, վեցերանները, երկրապահները, ազատամարտի միության վեցերանները և հակառակորդը զգալով, որ մոտալուտ է իր հետագա տարածքների կորցնումը, զինադադար խնդրեց, բայց եթե հակառակորդը չգնար այդ քայլին, ապա մեր զորքերը պատրաստ էին և Շահամյանը ազատագրելու և հետագայում հարձակումը զարգացնելու համար։ Հիմա այս պահին ինչպիսին է իրավիճակը առաջնագծում, կարակոցներ, բան։ Այս պահին մինչև 3 հրադադարի պահպանման ռեժիմը պահպանվում էր, կրակի դադարեցման ռեժիմը։ 3 գիշերվա ընթացքում Աշտեղում հակառակորդը մի քիչ ակտիվացել և մեծ դրամաչափի գնդացիներով կրակերի բացել։ Ինչ են կարել մենք։ Պատասխան կրակ չենք բացել, որովհետև հակառակորդը անկանոն է կրակել։ Ահա նպատակային չի եղել այսինքն։ Պանը դա պետք ինչա փոխվել ապրելից հետո այս ձեր ենթակայության տակ գտնվող դիրքերը։ Ամեն օր կատարելագործում են ինժեներական առումով ամրաշինական կառույցները, էլ ավելի ապահով, էլ ավելի անվտանգ մեր զինվորի պաշտպանողական մարտ վարելու համար, իսկ մարտական պատրաստության առումով էլ ամեն օր պատուսանաստիճանը պարապոքների ընթացքում բարձրացնում ենք։ Իսկ այդ տեխնիկական հագեցվածության հետ կապված կամերաները, բանը բավարար են։ Բավարար են տեսադիտակման և ցերեկային և գիշերային պայմաններում և ջերմատեսիլ նշանոցներով զորամասի առաջնագիծը հագեցված է և հակառակորդի ցանկացած ոտնձգություն հավանականության տոկոսը շատ բարձր է, որպեսզի նա դեռ մեր առաջնագծին չհասած, հակառակորդը բացահայտի և ոչացի։ Երբանից են այդ կամերաները այստեղ տեղադրված ծանկնդրը։ Մինչ ապրիլյանը նելա եղել քիչ քանակություն, իսկ ապրիլյանից հետո արդեն քանակությունը ավելացել։ Կոնկրետ այս ուղղությամբ ապրիլին մարտական գործողություններ եղել են հենց այս դիրքերի ուղղությամբ։ Հակառակորդը հրետանային ինտենսիվ կրակի տակ է պահել ողջ առաջնագիծը, ինչպես մնացած բոլոր պաշտպանական շրջաններում, այնպես էլ մեր զորամասում, իսկ զորամասի ձախ թևում, որտեղ մյուս գումարտակն է պաշտպանություն զբաղեցրած, հակառակորդին հաջողվել էր օգտագործելով տեղանքը, լեռնա անտառային տեղանքը չդիտարկվող, և դուրս գալ գումարտակի մտվից չպահող մի դիրքում նստել և այնտեղից կրակ վարել գումարտակի մտվերի վրա։ Միաժամանակ այդ պահին, որ հակառակորդը հրետանակության ու հրաձգային գնդացրային մեծ դրամաչափի խոշոր գնդացերներով հրթերը հրետանակությունը գումարտակի մտվն, այդ ժամանակ հակառակորդի ուղղաթիռը, հիմա հակառակորդի դիտակետը երևում է ձախ թևում, հակառակորդի ուղղաթիռը բանակային ճանապարհներ հրթերակոծում, այնուհետև մյուս
ձեսանտ, որ հետագայում պիտի իրանց խնդրի համաձայն 18 հոգի ըստ հետախուզական տվյալների հակառակորդի դիվերսիոն հետախուզական խումբը, որ պիտի իջեցվեր մեր խորքում, մեր ժանկետային հրաձիգ զենիթայինի դիպուկ կրակից հակառակորդի ուղղաթիռը խոցում այն բլրի ստորոտում Մանուկյան Գևորգի Լենինականից, եթե չեմ սխալվում, Շիրակի մարզից է Զինծառայողը, եւ հակառակորդի այդ հրաշնագիծը մխրճված 40-50 հոգանոց խումբը իշխան զինամթերք ուներ, փորձեց ՄՏՎ-ն գրոհել, իսկ մեր հերթապահ կրակային միջոցները համարյա նույն բարդության վրա գտնվում էին բլերի մյուս կողմին, իրենց նույն բարդության վրա, եւ նրանց անսպասելի պատասխան միաժամանակ անսպասելի բացած կրակից հակառակորդը ուղղաթիռը կորցնելուց եւ դիմադրության հանդիպելուց միանգամից հետ է շպրտվում ու խոճապարը հետ է նահանջում, բայց այնուհետև առաջնագիծը զննելուց պարզվել է, որ հակառակորդը մի շուրջ 7-8 դիրքի ուղղությամբ ականադաշտերը մեր առաջացել բացել էին եւ պատրաստ էին զորքերի, որպեսզի ինչը ձախ թևում հաջողության հասնելու դեպքում գրոհին նաեւ մնացած ուղղություններով